Աջ բանկա էս աղջկա մեջ։ Երևի քիթսա, բայց չեմ վիրատելու։ Սիլվա Հակոբյանը, որ գնա արագած խաշ ուտելու, երևի այդ մասին էլ երկգրի։ Կարելի է, բայց Մասի սարի լանջին, արագացի փեշին, խաշուտ ենք միասին։ Նա թուղթը գրիչ տվեք, ոնց որ թե մուսաս եկել է։ Այս աղջիկը առանց պապայի տենաս մի տեղ գնում է։ Տենց բան չկա։ Պապասա որ տենց բան չկա։ Ասեմ աղջիկ ջան, տենց բան երբեք չէլ է, օրինակ ես ուրվա նկարանմանն էլ ինքը մենակ է եկել, սխապող չեմ։